Տասնամյակներ տևած բռնապետական ռեժիմի անկմանը զուգահեռ 80-ականների վերջին Հարավային Կորեայում սկսվում է աստիճանական ժողովրդավարացման գործընթաց։ Ստեղծված ավելի բարենպաստ պայմաններում երկրում հայտնվում է երիտասարդ կինոգործիչներին միավորող շարժում։ Ռեժիսորները փոխարում են եվրոպական նոր ալիքների փորձը, նկարում են ազատ ոճով, փնտրում կորեական կինոյի ինքնությունը, ինչպես գաղափարական, այնպես էլ էսթետիկական առումով, անդրադառնում են և նշանակալի պատմական իրադարձություններին, և ակտուալ քաղաքական իրադրությանը։ Բռնապետության ժամանակաշրջանի ռեպրեսիաները կենտրոնական տեղ են զբաղեցնում տարբեր ռեժիսորների ստեղծագործություններում։ Լրացված թեմաները վերջապես բարձրաձայնվում են։ Անդրադարձ է արվում Հարավային Կորեայի պատմության ողբերգական էջերից մեկին՝ Քվանջույում ուսանողական ցույցերի դաժան ճնշմանը զինվորականների կողմից։ Ջանսոն Ուն ծաղկաթերթում այդ աղետը վերապրած դեռահասախ չկա պատմությունն է ներկայացնում։ Ֆիլմը նմանեցվում է ծիսակատարության։ Ջանը համադրում է խաղարկային ու վավերագրականը, փորձարկումներ անում պատկերի երանգի հետ, ներառում անգամ անիմացիոն դրվագներ։ Ռեժիսորները պատկերում են աշխատավոր մարդկանց, դասակարգային պայքարը։ Պակ Քվան Սուի «Սև Հանրապետությունը» նվիրված է Քվանջույի ապստամբությանը հաջորդած հուսահատ տարիներին։ Մեկ կայծը կենսագրական ֆիլմում աշխատավոր ակտիվիստը ինքնահրկի զվում է հանուն իր գաղափարների։ Այս շրջանի ֆիլմերը տարբեր փառատոններում որոշակի հաջողությունների հասան, բայց միևնույն է, միջազգային հանդիսատեսի համար նոր ալիքը համեմատաբար աննկատ անցավ։ Հարավային Կորեայում, սակայն, շարժումը մեծ ներդրում ունեցավ հեղինակների հաջորդ սերնդի ձևավորման գործում։ Լի Չանդոնի «Անանուխի համով կոնֆետում» ներկայացվում են Հարավային Կորեայի նորագույն պատմության կարևորագույն դրվագները։ Ռեժիսորը յուրօրինակ կոնցեպտ է կիրառում։ Իրադարձությունները տեսնում ենք ռևերսիվ քրոնիկայի ձևով, հետահայաց։ Պատմությունը սկսվում է վերջից, գլխավոր հերոսի, միջին տարիքի տղամարդու ինքնասպանությունից։ Այնուհետև միայն պատկերվում է նրա անցյալը։ Ամեն հաջորդ էպիզոդը դիտողին ժամանակի մեջ ավելի ու ավելի հետ է տանում, հասցնելով հերոսի երիտասարդ տարիներին։ Ամեն անգամ այդպես հետ գնալուց նոր բան է բացահայտվում նրա մասին։ Ֆիլմի վերջում, հետևաբար պատմության սկզբում միայն, կերպարն ամբողջականանում է, հասկանալի է դառնում, թե ինչը բերեց ողբերգական ավարտին։ Մարդուն ձևավորումը կոտրում են սոցիալ-տնտեսական հանգամանքները ու քաղաքական ցնցումները։ Հերոսի տեսանկյունից պատկերվում է 1997-ի ֆինանսական ճգնաժամի ազդեցությունն ու 1980 թվականի Քվանջույի կոտորածը։ Անանուխի համով կոնֆետը նկարվել է դեռ ռևերսիվ քրոնիկայի սկզբունքը որպես հիմք օգտագործող ամենահայտնի ֆիլմերից առաջ։ Իհարկե Չանդոն Լին էլ առաջինը չէ կիրառել այս մեթոդը։ Դեռ 1967-ին չեխ ռեժիսոր Օլդրիխ Լիպսկին իր «Happy End» ֆիլմը սկսում է հերոսի մահով, ավարտում ծնունդով, բայց հենց Լի Չանդոնից սկսվեց 2000-ականների հետադարձ քրոնիկա պատկերող հեղինակային ֆիլմերի թրենդը։ Լի ֆիլմերում միշտ կա որոշակի ժանրային ֆոն, բայց ի տարբերություն կորեական կինո մեյնսթրիմին, այստեղ այն հանդես է գալիս բացարձակապես որպես շապիկ։ Գլխավորն ու առաջնայինը դրամատիկ հենքն է։ Լին նկարում է մեծ ոճի կինո, որում բազմաթիվ իմաստային շերտեր են թաքնված։ Գաղտնի փայլատակում ֆիլմի հերոսուհին ամուսնու մահվանից հետո նոր քաղաքում կամաց-կամաց հարմարվող երիտասարդ կին է։ Նրա մանկահասակ որդուն առևանգում են ու խոշոր հատուցում պահանջում։ Պոեզիայի արդեն նախաբանը դետեկտիվային զարգացում է խոստանում։ Առաջին տեսարանում հայտնաբերվում է դպրոցական աղջկա Դի։ Կրիմինալ ժանրի էլեմենտները չեն բերում ստանդարտ թրիլերային զարգացման։ Փոխարենը Լին պատմությունը տեղափոխում է կյանքի իմաստի ու հավատքի որոնումների, հիշողության կորստի ու արվեստի ուժի մասին էգզիստենցիալ դրամայի տարածք։ Լին խոսում է սարսափելի իմաստին առանց կարծրատիպային բարոյախրատական ինտոնացիայի, ինչպես դա կանեն շատ այլ ռեժիսորներ։ Բարձրացնելով համամարտկային հարցեր, գտնում ու ցույց տալիս անզեն աչքի համար անտեսանելի երևույթներ։
ժանրային կինոին լին ամենից շատ մոտենում է այրվողը ֆիլմում։ Այստեղ կերպարների սկզբնական տեղաբաշխումը, երկու տղամարդ ու կինը նրանց մեջտեղում, տանում է դեպի սիրային եռանկյունու մասին հոգեբանական մելոդրամա, բայց սյուժեն այլ հունով է շարժվում ու ստանում լրիվ անսպասելի զարգացում։ Ֆիլմը փոխում է բնույթը, վերածվում դանդաղ ընթացող թրիլերի մարդու ներսում թաքնվող սարսափելի էության մասին։ Կարևոր է սոցիալ-քաղաքական ենթատեքստը։ Ոչ միայն սիրային եռանկյունու կոնցեպտն է հուշում երկու տղամարդկանց միջև կոնֆլիկտի անխուսափելիության մասին, այլ նաև միանգամից նկատվող դասակարգային անհավասարությունը։ Միևնույն ժամանակ, այրվողը հղում է Միքելանջելո Անտոնիոնիի մոդեռնիստական հակադետեկտիվներին։ Արկածի հերոսուհու պես աղջիկն անհետանում է, ինչպես խոշորացման եզրափակիչ տեսարանում էին միմոսները թենիս խաղում անտեսանելի գնդակով։ Բրնինգում հերոսուհին մաքրում է երևակայական մանդարինը։ Շարժումների ռեալիստականությունը, իմիտացիայի ճշմարտանմանությունը ստիպում են հավատալ խաղին ներկայացմանը։ Ֆիլմը ցույց է տալիս ճշմարտությունն ըմբռնելու անհնարինությունը ու դրա որոնումների անիմաստ լինելը։ Պատերազմի արձագանքը ևս մի շերտ է այրվողում։ Գլխավոր հերոսն ապրում է սահմանամերձ բնակավայրում, քամին երբեմն հասցնում է հյուսիսկորեական կայանների պրոպագանդայի ձայնը։ Լի Չանդոնի աշակերտ ռեժիսոր Պակ Չոնբոմի Մուսանյան նոթերում հյուսիսից փախստականը փորձում է իր տեղը գտնել հարավում, բայց դա անելը չափազանց դժվար է։ Կապիտալիստական համակարգի սառը դաժանությունը մի կողմից, հասարակության օտարականին ընդունելու անպատրաստակամությունը մյուս։ Ցանցը կեղծ լրտեսական ֆիլմում Կիմկի Դուկն էլ պատկերում է երկու աշխարհների մեջտեղում հայտնված փոքր մարդուն։ Հյուսիսկորեացի ձկնորսը պատահաբար հատում է սահմանը ու հայտնվում հարավկորեացի ուժայինների ձեռքում։ Նրան հոգեբանական ու ֆիզիկական կտանքների են ենթարկում, այնուհետև վերադարձնում հայրենիք, բայց այստեղ ճնշումները շարունակվում են, անգամ ավելի են սաստկանում։ Համակարգի առջև մարդն անպաշտպան է, անհատը միշտ զոհ է, պետության տեսանկյունից նրա կյանքն արժեք չունի։ Ծովափնյա պահակախումբը էլ ավելի սուր քննադատության է ենթարկում ստեղծված իրավիճակը։ Կիմը պատկերում է սահմանապահ զինվորներին, երիտասարդ մարդիկ կյանքը վայելելու փոխարեն դանդաղ ցնորվում են։ Ոմանք բանակից հետո այլևս ի վիճակի չեն լինի քաղաքացիական կյանքին ընտելանալու։ Մշտական պատերազմի դրությունը ստիպում է կորցնել կապն իրականության հետ։ Մասնակիորեն ինքնակենսագրական վայրի կենդանիների գործողությունները Փարիզում են տեղի ունենում։ Սյուժեի կենտրոնում երկու մանր հանցագործի՝ հարավկորեացի ներգաղթյալի ու հյուսիսկորեացի փախստականի անխուսափելի կապվածությունն է։ Կորեական հեղինակային ֆիլմերը հաճախ են անդրադառնում մարգինալների կյանքին։ Կարելի է տեսնել ըմբոստ ու անջատվոր կերպարների մի ամբողջ շարան, նրանց ընդգծված անհարգալից վրդովեցնող պահվածքը հակասում է հասարակության մեջ ընդունված նորմերին։ Ժամանակակից Կորեայի անտեսանելի կողմը ցույց տալով, ռեժիսորներն ասես փորձում են հանդիսատեսի դիմացկունությունը։ Ջան Սոնուի «Անվերջ անհուն վատ» ֆիլմը հետևում է Սեուլի հանցագործ դերահասների ու անոթևանների կյանքին։ Կիսավավերագրական բովանդակությունը ու ձեռքի կամերայի էսթետիկան ֆիլմը մոտեցնում են Դոգմա 95-ի գաղափարներին, սիրողական աշխատանքի տպավորություն են ստեղծում։ Էկրանին է հայտնվում այն, ինչն ընդունված չէ պատկերել։ Լի Չանդոնի «Օազիսի» կենտրոնում բանտից նոր դուրս եկած հանցագործի ու հաշմանդամություն ունեցող աղջկա հարաբերություններն են։ Նատուրալիստական էսթետիկայի պատճառով որոշ տեսարաններ անպատրաստ հանդիսատեսին կարող են շոկային թվալ։ Հայացքը չթեքելու դեպքում, սակայն, սկսում ես հասկանալ, որ ֆիլմն իրականում լի է ջերմությամբ ու բոլորովին զուրկ պաթետիկ միտումներից։ Օազիսում հաշմանդամությունը անսովոր ձևով է պատկերվում, այստեղ չկա խղճահարության կամ հաղթահարման գիծը։ Լիի ֆիլմը զուրկ է կլիշեներից ու աչք ծակող կինոհնարքներից, ամբողջ ուշադրությունը կերպարների ու պատմության վրա է։ Կիմ Կի Դուկի հերոսները տարբեր տեսակի մարգինալներ ու նոնկոնֆորմիստներ են,
մարմնավաճառներ ու մաներ բանդիտներ։ Նորմայից շեղումներն արտահայտվում են հակասոցիալական դեստրուկտիվ վարքի մեջ։ Ռեժիսորները հետազոտում են սեռականությունը, մարդու սեռական վարքագիծը, Հոն Սանսուի վաղ շրջանի ստեղծագործությունների մեխանիկական ու անփույթ սեքսից, մինչև Ջան Սոնուի ստի սեռական դեվիացիաները կամ Կինկիդուկի ֆիլմերի սադոմազոխիստական պրակտիկաները։ Կիմի ֆիլմերում բռնության վրա հիմնվող կապն անգամ ռոմանտիզացվում է, ֆիզիկական ցավը սեր խորհրդանշում, բռնությունն ինքնին էսթետիզացվում։ Հիվանդագին հարաբերություններին իր ֆիլմերից շատերն են նվիրված։ Սիրիային պատմությունը ներկայացվում է բոդի հորրորին հատուկ ձևով։ Ռեժիսորը հաճախ խոշոր պլանով պատկերում է չափազանց դաժան տեսարաններ բազմաթիվ ֆիզիոլոգիական մանրամասնություններով։ Կիմը համադրում է պատաժն ու մեդիտատիվությունը, նրա կինոն լուռ է, գրեթե զուրկ դիալոգներից։ Կերպարները հասկանում են միմյանց առանց խոսքերի։ Երբեմն հնչող խոսակցությունները երկրորդային են ու արհեստական, միայն ընդգծում են լռության կարևորությունը։ Լռությունը պաշտպանիչ մեխանիզմ է, որը կղզիացնում է աշխարհի ունայնությունից, բայց այն նաև հոգևոր կրոնական նշանակություն ունի։ Կարևոր քայլ ինքնաճանաչման ճանապարհին, որը մերձեցնում է բնությանը։ Մարդը նույնացվում է կենթանու հետ։ Կիմ Կի-դուկի ստեղծագործություններում գործում է ունիվերսալ պատկերի ժեստերի լեզուն։ Բնականաբար նկատվում են վաղ ժամանակի համր կինոյի որոշ էլեմենտներ, շարժումներն ու միմիկան դուրս են գալիս առաջին պլան։ Ֆիլմերն անգամ կատակերգայնության տարեր են ձեռք բերում։ թվականին Կիմի մի քանի տարի տևած լռությունից հետո դուրս եկավ Արիրան ինքնանկար խոստովանությունը։ Ռեժիսորը օրագրի ֆորմատով նկարում է ինքն իրեն, իր կենցաղը Մենաստանում։ Ինչպես Ջաֆար Փանահին էր անում, սա ֆիլմ չէ ֆիլմում, բայց եթե Փանահիի մեկուսացումը ուներ արտաքին քաղաքական պատճառներ, Կիմի դեպքում դա ներքին հոգեբանական խնդիր է։ Ռեժիսորը զրուցում է սեփական ստվերի հետ։ Մեկ գանգատվում աշխարից, մեկ ինքն իրեն մեղադրում թուլության մեջ։ Հետո կողքից նայելով ծիծաղում այդ ամենի վրա։ Ֆիլմի անվանումը հղում է ժողովրդական երգին, որը դարեր շարունակ բացառիկ դեր է ունեցել կորեական մշակույթում։ Այստեղ Կիմ Կի-դուկն ինքն է այն կատարում։ Արիրան արարիու Արիրան քոքերո նոմոգանդա։ Երգեցողությունը հասարակական կյանքի կարևոր մաս է ժամանակակից հարավային Կորեայում։ Կարաոկե բարը կամ նորեբանը սոցիալիզացիայի գլխավոր վայր, մարդիկ հավաքվում են այստեղ ցանկացած առիթով։ Երգը միավորում է, համախմբում, պարտավոր ես երգել, կապ չունի, ուզում ես թե ոչ, կորեական էթիկետի հիմքերից մեկն է։ Նորեբան գնում են նաև միայնակ, ստրեսից ազատվելու համար։ Կարաոկեի մշակույթի դերն արտացոլվում է նաև կինոյում։ Երգի միջոցով հերոսները բացահայտում են իրենց հույզերը։ Երբ խոսք կամ համարձակություն չեն գտնում, զգացմունքն արտահայտում են ուրիշի տեքստը վերարտադրելով։ Երկ թերապիայի էֆեկտ կարելի է տեսնել գաղտնի փայլատակման մեջ։ Կարաոկե բարի ու փոփ հիթերի փոխարեն այստեղ եկեղեցին է ու քրիստոնեական երգերը։ Սերտորեն փոխկապակցված են կինոն ու ավանդական կորեական երաժշտությունը։ Սոպենջե և Ասկ Չունհյանի մասին ֆիլմերում ռեժիսոր Իմ Քվոնտեկը կյանքի ու արվեստի փոխազդեցության մասին է մտորում։
Սոպենջեում հայրը կուրացնում է աղջկան, որպեսզի նա չհեռանա իրենից ու շարունակի ուսանել ավանդական երաժշտական ժանր փանսորին։ Արվեստը զոհաբերություն է պահանջում։ Փանսորի ավանդույթների հետ կարելի է կապել ռեժիսոր Հոն Սան Սուի կինոն։ Առաջին հերթին ստեղծագործությունների բարդ նարատիվային կառուցվածքի շնորհիվ մասերի բաժանվածություն, քրոնոլոգիայի ազատություն, սուբյեկտիվ պատմելաոճ ու անընդհատ կրկնություններ։ Հիմա ճիշտ հետոսխալ ֆիլմում ամուսնացած ռեժիսորը ծանոթանում է երիտասարդ նկարչուհու հետ։ Նրանք միասին ժամանակ են անցկացնում, գնում են արվեստանոց, խմում աղջկա ընկերների հետ, զուգահեռ զարգանում են զգացմունքները։ Ֆիլմի սկզբից ընդամենը 1 ժամ անց պատմությունը մոտենում է տրամաբանական ավարտին, բայց եզրափակիչ տիտրերի փոխարեն ամեն ինչ սկսվում է նորից։ Հոնը առաջարկում է 2 ֆիլմը մեկում, իր ստեղծագործությունը բաժանելով երկվորյակ կեսերի։ Հետո սխալ, հիմա ճիշտ։ Նույնն են հերոսները, գործողության վայրերը, իրադարձությունները։ Ամեն ինչ կրկնվում է, բայց ընդամենը աննշան տարբերություններից, մի փոքր այլ կերպ դրված շեշտադրումներից պատմությունը լրիվ նոր երանգ է ստանում։ Նման կոնցեպտ ունեն ռեժիսորի տարբեր ֆիլմեր։ Օսու Ջոնը բաղկացած է հայելային մասերից։ Հանդիսատեսը գրեթե նույն իրադարձությունները տեսնում է 2 անգամ։ Կարելի է մտածել, որ այն ինչ կատարվում է երկրորդ մասում, ընդամենը առաջինում կադրից դուրս մնացածն է, կամ որ Ռասիոմոնի մեթոդով միևնույն պատմությունը ներկայացվում է տարբեր տեսանկյուններից՝ տղամարդու ու կնոջ։ Ֆիլմն այդ դեպքում ընկալման տարբերությունների ու հիշողության փոփոխականության մասին է։ Հակասությունները երբեմն աննշան են ու ոչ կարևոր։ Աջումանե, յոյի չոկարակջուն հատա յուսեյո։ Աջումանե, յոյի հյուսիշամ յուսեյո։ Ճշմարտությունն անորոշ է, հիշողությունը, ինչպես եւ ժամանակը, հաստատուն չէ։ Սուփունեյո։ Փոքուեյո։ Սուբյեկտիվ պրիզման կարող է ընդգծվել հերոսի ետկադրային ձայնի կիրառմամբ։ Կամ տեսարանին ընդհանրապես չհամապատասխանող երաժշտության օգտագործմամբ։ Չնայած այդ բոլոր հնարքներին, հանդիսատեսը մեկ է, հետազոտողի դերում է, ուսումնասիրում է կերպարների տարօրինակությունները, սինդրոմները, ֆսիխոզները։ Թույլ ու եսակենտրոն, հոգեբանական կամ ստեղծագործական ճգնաժամում գտնվող կերպարներն իրենք էլ չգիտեն ինչ անել։ Ապրում են տարակուսանքի մեջ, ասես դեժավյու էֆեկտի ազդեցության տակ, խճճվել են ժամանակային հանգույցներում։ Կամերան ստատիկ է, պլանները միջին կամ ընդհանուր, տեսարանները մի դուբլով են նկարվում, կիրառվում է միայն ներկադրային մոնտաժ։ Եթե Հոնը ուզում է մոտեցնել կերպարներին, դա անում է զումի միջոցով, պարս խոշորացմամբ, տեսարանը չի ընդհատվում, ինչը նպաստում է յուրահատուկ առանց ցատկերի ռիթմի ստեղծմանը։ Զումը դառնում է ռեժիսորի այցեքարտը։ Հոնը նոր շունչ է հաղորդում հնացած հեռուստատեսային հնարքին։ Մանրուքներին ուշադիր տեսախ ցիկը միևնույն ժամանակ և անմիջական է և սառնասիրտ։ Կարող է ընդգծել, խոշորացնել հերոսին, կամ հակառակը, կադրի սահմաններից դուրս հանել, ցույց տալով նրա ավելորդ լինելը։ Լոկացիաները ֆիլմից ֆիլմ կրկնվում են, բազմաթիվ տեսարաններ միանման սրճարաններում են նկարվում։ Երբեմն ամբողջ սյուժեն կաֆեի կամ հյուրանոցի շուրջ է պտտվում։ Տպավորություն է ստեղծվում, որ գտնվում ես հերոսների հետ նույն սրահում, հետևում նրանց կողքի սեղանից, ինքդ անտեսանելի մնալով։ Հոն Սան Սուի սցենարը կարծ սինոպսիսի կամ էսքիզի տեսք ունի։ Մեծ տեղ է տրվում նկարահանումների ժամանակ առաջացող սպոնտան գաղափարներին ու իմպրովիզացիային։ Որոշ տեսարաններում դերասանները իսկապես հարբում են։ Խմում են ամենուրեք ու անընդհատ։ Ալկոհոլը նաև սյուժեն զարգացնող գործիք է։ Երբ սեղանը ծածկված է սոջուի կիսադատարկ շշերով, բացահայտվում են գաղտնիքներ, տեղի են ունենում անկեղծ խոսակցություններ։ Because I'm stupid. Why? Ստեղծվում անհարմար իրավիճակներ։ Հոնը գրեթե անտեսում է սոցիալ-քաղաքական համատեքստը,
Նրան հետաքրքրում է միջին դասակարգի կամ արվեստագետ մտավորականության կենցաղը։ Ֆիլմերը իր ու իրեն շրջապատող մարդկանց մասին են։ Հիմնական բաղադրիչները մի ֆիլմից մյուսն են տեղափոխվում։ Ստեղծվում է շարունակականության էֆեկտ։ Հերոսները անդադար զրուցում են, զբոսնում գողտրիկ փողոցներով կամ տուրիստական կենտրոններով, մերթնդմերթ ընդհատում ռեստորանային ժամանցը, դուրս գալիս սառը մաքուր օդին ծխելու։ Այսպիսի կենցաղային իրադրություններից, միանման անկարևոր խոսակցություններից, անհարմար իրավիճակներից է բաղկացած կյանքը։ Ռեալիզմի հետ մեկտեղ Հոնի ֆիլմերում մեծ դեր է ստանում անհասկանալին, խորհրդավորը և երազային։ Զուգադիպություններն ու պատահական հանդիպումները Հոն Սանսուի ֆիլմերի պարտադիր բաղադրիչներից են։ Գրեթե անհնար է տարբերակել իրականն ու երևակայականը կամ ճիշտն ու սուտը։ Հերոսների տեսիրքները ճշմարտանման են, ոչ մի բան չի հուշում տեսարանի պատրանքային բնույթի մասին։ Երազն իրական աշխարհի անբաժանելի մասն է։ Բացի ժամանակից ու տեղից, Լի Չանդոնին, Կիմ Կի-դուկին ու Հոն Սանսուին գրեթե ոչ մի բան չի միավորում, բայց հենց այս բազմակերպարանության ու զանազանության մեջ է կայանում կորեական կինոյի բնույթը։ Պատկերն ամբողջությամբ տեսնելու համար պետք է ծանոթանալ բոլոր այս ռեժիսորներին։